Ողջույն սիրելի հայրենակիցներ, մենք կրկին եթերում ենք, ուրիշ կարծիք ոդկասթը շարունակում ենք, այսօր կխոսենք իշխանություններից, երեկվա իշխանությունների հերոսություններից, մինչ այդ կխնդրեմ եւս մեկ անգամ ձեզ ակտիվ լինել, տարածել, կիսվել, կոմենտներում ակտիվ լինել, մենք այս շաբաթ նաեւ նախատեսել ենք հյուրեր։ Ուրեմն Սևան ջան, սկսենք նրանից, որ երեք Գյումրի ավտոերթ էր, այդ ավտոերթի մեջ Նիկոլ Փաշինյանը իր սրտիկով մինի կուպերով գնում էր Ինչ որ հայտարարեցին 1216 թե 26 ավտոյա մասնակցել։ Ախր էական չի, քանի ավտո մասնակցել։ Էական նրանում այդ ավտոները իրոք ուզեցել են գան մասնակցեն, թե իրանց ստիպել են։ Հիմա տես մարզպետներ վարչական ռեսուրսը ամբողջությամբ օգտագործել են, որպեսզի Հայաստանի երկրորդ այսպես կոչված մեծ քաղաքը Գյումրին, որը իդեպ չեմ կարող չնշել, Շիրակի մարզպետը տեղյակ չէ, գիտես չէ, որ ասենք Շիրակը քաղաք չի, Գյումրին առանձին ինչ որ քաղաք է, Շիրակը քաղաք է, Շիրակը մարզը, պատկերացնում եք, բայց ամենաաբիդնին այն է, որ ինքը Շիրակի մարզպետն է, ու չգիտի, որ Շիրակը մարզ է։ Նա վարի խոսենք նրանից, թե ժամանակին քաղաքապետի տեխնացու ԿՊ-ից ավականիր հետո դարավ բան, չէ, հեծի պատասխանատուն Շիրակի մարզի Ռոմանը Սարիգը։ Հա, Սարիգը, ճիշտ ասում Սարիգը, որ ասում են հեծ պստիկ բան են պատկերացնում, այտենց Ռոմանից։ Ուրեմն այս Սարիգը, Նիկոլի Սարիգը։ Ուրեմն այս Սարիգը երեք մի երկու բաժակ ավել էր խմե, դե նավակ ճոճողի հերոսություններն էր ուզում, ճոճոկը, էլի, այնը ճոճոկն է։ Ուրեմն այս Սարիգը երեք մտնում է, տենում է իրան վատ կոմենտներ են գրել, որը նորմալ է, այսինքն ոնց կարելի է Սարիգին լավ կոմենտ գրել։ Լավ, հիմա մեկը գրել է լավ ինքնասիրություն ունեք, գնացել եք Նիկոլ Փաշինյանի հանրահավաքին, ճիշտ է ասում, ինքնասիրություն ունեք, որ գնացել եք այդ մարդը, ըստ պատերազմի հետ 5000 տաղու զոհվելու մեղավորն է։ Երկիրը կատաստրոֆայի մեղավորն է, այդ ամեն ինչի մեղավորը ինքն է, այդ մարդը իր կարծիքն է արտահայտում ու ճիշտ կարծիք արտահայտում ու ես էլ եմ ասում Դուք թասիբ ունեցել եք գնացել եք Նիկոլ Փաշինյանի հանրահավաքին մեր չենք էլ ճանաչում կոմենտ գրողին, ես չի որ մենք էինք կամ ճանաչում Սարիգը որոշել է հայհոյի դու ինքնասիրություն ունես որ գնացել ես չգիտեմ ասում էր այդ ինչ մի էտի կինո սարքեցիր մի հատ պատասխանեցիր կամ այդ քո բառապաշարը դու Սարիգ Նիկոլի այդ բառապաշարը արդյոք Պաշտոնյայի համար նորմալ է ու դու պետք է հանդուրժես յուրաքանչյուր քաղաքացու քննադատություն նախ այդ քաղաքացիների հարկերով ես դու զղտկվում ինչ որ մի բան օրվա մեջ երկրորդ դու իրավունք չունես այդ քննադատությանը առողջ քննադատության մասն է խոսքը տենց պատասխան տաս մտնես ընտանիքի անդամներին վիրավորես էլ չեմ ասում այդ ինչ արտահայտություններ է այդ ինչ կեցվածք է ու վերջում իդեպ Սևան ջան ինքը ներողություն է խնդրում Հա դե դրանց մոտը տենց հանգեր չգիտեմ մտ Արուսյակ կար չէ բանի Գոհարի հետ կապված բանի կրծքերներ քննադատ են ինչ-որ հետո էլի ներողություն է խնդրում Նիկոլ Փաշինյանը մետրոյում Արցախի կնոջ հետ վիճում է վերջում ներողություն է խնդրում սրանք պետք է բանավարել պետք է հարամ անեն հետո ուղղակի ներողություն խնդրեն ինչ անեն վերջում ներողություն խնդրեն օքեյ է Չէ հիմա Սարիգ ջան որ միամիտ ընկնես վոտատակ քեզ տարօրենք անցնենք հետո ներողություն խնդրենք քո համար նորմալ է դա եթե նորմալ է սիրելի գյումրեցիներ անցնելուց տեսեք ումա ոնց հարմար հետո ներողություն կխնդրեք Չէ սիրելի գյումրեցիներ թափեք իրա վրա ոնց է էլի սիրելի գյումրեցիներ ոնց է գրել էր թափեմ չէ թափեք իրա վրա վերջում էլ բան արեք Հենց 18 պլյուս է դառնում, բայց ամեն դեպքում վերջում էլ ներողություն կխնդրեք, կանցնեք կգնաք, կասեք թե դիսկուրսի մեջ ենք մտե հետը, բանս տաղայական ինչ-որ ինքնասիրությունից է խոսում կամ ինչ-որ բանից Կամ այդ հմի որ ասեմ, կասեն ասեց, այդ բանը, պատգամավորուհին, որ ասում է մեզ հետարքիր չի այդ Արուսյակը, ում կրծքերը ոնց է եւ այլն։ Բա քո բերանը ինչով է զբաղված ընկեր։ Դու ասենք որ այդ արտաբերում ես, լավ։ Չէ, իրանք անցել են չափ ու սահմանը բոլոր առումներով այդ մի օր դու էլ կմայրանաս, դու էլ կաթ կարողա տաս, կարող չտաս, չգիտեմ, էլի, ձեր մոտ ոնց է, բայց դու կին ես, գոնե կին լինելով, ուրիշի կրծքերի զբաղվածությունը քննադատելուց առաջ մի հատ բերանդ լվա։ Էլ ինչ ասեմ։
որպես կին ամաչի, որ դու մայր ես կամ կդառնաս մայր ու հայուհի ես, էլի։ Որ խայտարակություն է սա։ Ձակ են ծնում, ինչ որ լինում է դեպքեր, որ բանա, չէ՞, այդ կուրծքը չորանում է ինչ այդ կովերի մոտ մանավանդ երևի իր դեպքում տենց է լինում։ Իր դեպքում տենց է, բայց ամոթ է, էլի։ Այն նրանով ինչով որ զբաղված է քո բերանը, արդարացնելու չի, նրանով ինչ որ զբաղված է մայրը, ով կերակրում է իր բալիկին, այնպես որ այս անդրադարձը ինձ թվում է ձեզ ի գիտություն ու հետևություն, Սարիկի մասով ինձ թվում է ամեն ինչ պարզ է, ինչ Նիկոլը, ինչ Սարիկը, սրանց մոտ նորմալ է, ինչ Նավակ ճոճողը, ինչ Սարիկը, ու այս թիմի մեջ նորմալ մարդ դժվար է ճարել, եթե իհարկե հնարավոր է ճարել, չես ճարի։ Այս սրանց ցուցակը խայտարակություն է ու սրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը բերեն այն իրավիճակին, ոնց որ իրանք են պնդում, որ տնտեսական աճ է լինելու, խաղաղություն է լինելու, ուր է ձեր խաղաղությունը։ Այն Ալեն Սիմոնյանը հելը գնացել են մի փոր հացի համար հասել են Թուրքիա, ելույթներ են ունենում, որ մենք նույն ճակատագիրն ունենք։ Հիմա հարց էլի այդ իր հետի այդ մեկին տարել է։ Բանա, ինչ էր դրա անունը։ Բան էլին։ Այն բանը էլի, հա, այդ բանը։ Հիմա այդ բանը իր ելույթի մեջ ասում է, որ մեր ճակատագրերը նույնն են։ Հիմա հարց. դուք ցեղասպանված Թուրքիա Օսմանյան կայսրություն լսած կաք։ Այսինքն որտեղ է այդ ցեղասպանությունը կատարվել, որ մենք արդեն հասկանում ես, որ ապրիլի 24-ից ընդառաջ գնում են Թուրքիա, մոտ հետները նկարում։ Հիմա ապրիլի 24-ին ընդառաջ գնացել եք Թուրքիա, ասում եք մեր պետություններն ու ազգերը նույն ճակատագիրն ունեն։ Հիմա հարց առաջում, այդ 1.5 միլիոն հային ով է կոտորե, ով է ցեղասպանը։ Ամիշ նույն ճակատագիրն ունեն, որ ճակատագիրն դրանց ոնց է էլի Օսմանյան կայսրության ժամանակ, Օսմանյան կայսրության ճակատագիրը ժամանակ, այդ ամեն ինչը մտել պատմությունը տնես չի շատ անց է, մի 100 տարի հետ գնանք, 150 տարի հետ գնանք։ Մեկ դար տեսնենք ինչն է նույն ճակատագիրն ունեն։ Ուր է այդ Աթաթուրքի ծրագիրը Հայաստանում ով է իրականացրել։ Պանթուրքիզմի գաղափարախոսությունը ինչ, այսինքն իր ասացից դուրս է գալի, որ Հայաստանն էլ ունի այդ պանթուրքիզմի գաղափարախոսությունը։ Էդ եմ ասում, բա մեր Աթաթուրքը ով է որ հայերին կոտորել է անգել։ Հայերին կոտորել են քրիստոնյա լինելու համար։ Հայերին կոտորել են քրիստոնյաները Աթաթուրքի գլխավորությամբ, այո։ Քրիստոնյա լինելու համար։ Այսինքն նաև պետք է իրանց այն տարածքները առանց հայերի։ Չէ, նայ, բացի տարածքները, այսինքն եթե քրիստոնյաներից, հայ քրիստոնյաներից մարդ կար, որ հրաժարվում էր քրիստոնեությունից, չէին կոտորում, զուլվում էր թուրքերին, ու այդտեղ ո՞րն է հայերի ու թուրքերի ընդհանրությունը։ Պատգամավորուն մենք կառաջարկենք, որ մնա Թուրքիայում, նույն ճակատագիրն ունեք։ Հասմիկ, ամոթել է Հասմիկ ջան։ Բա քեզ սազում է տենց բաներ ես խոսում մի կտոր հացի համար։ Այդ Ալենի հետ էլ գնացել ես այդտեղ, հետո կիմանանք։ Այդ հացը ձեզ հրամայողների լեզվով ասած հարամ է։ Բա ի՞նչ է հարամ է։ Հարամ է տենց հացը, այդաս հասնես ցեղասպանների երկիր, Բարսաստիճան պաշտոնյաների հետ հանդիպման, դու չբարձրաձայնես ցեղասպանության ճանաչման մասին, դու չբարձրաձայնես հայերի հետ կապված այն ջարդերը, որ կազմակերպվել են ընդհուպ մինչև Արցախի հանրապետությունում կազմակերպվածը, որը եւս մեկ անգամ ցեղասպանություն էր ու Էրդողանը պնդում էր, որ իրենք են ադրբեջանցիներին օգնել, որ այս մարդիկ ազատագրեն, այսպես կոչված, իրենց Արցախը։ Մեր Արցախը իրենց Ղարաբաղը։ Դե նայ, եթե ինչ որ մի կենտրոնից իրենք ղեկավարվում են ու ղեկավարվում են դուրս եկավ, չէ, նայ, ինչքան խոսում էին ընդդիմությունը, մենք էլ բազմիցս խոսում ենք, որ իրենք Թուրքիայի աշխատողներն են, Թուրքի կողմից ներդրված իշխանություններ են Հայաստանում, այսօր պարզ է դառնում արդեն ամբողջությամբ ու այդ ամբողջությունը պետք է հանրությունը տենա, հանրությունը հասկանա ու ընդունի, որ այս իշխանությունները թուրքի կամակատար են։ Թուրքական են։ Ու գիտեք ինչ կա, ես օրինակ նաև ոնց է, չէ, Միքայելյան Սասունը որ ասում օրինակ, մենք էլի ձեզ օրհնում ենք ԿՊԱ-ականներ, դուք ամեն օր օրհնված լինեք, ինչպես Միքայելյան Սասունը։ Հիմա մի ուրիշ հարց, Հասմիկ, ես կուզեի, որ դու այն ճակատագրին արժանանայիր, ինչ ճակատագրի, որ Սողոմոն Թելերյանը արժանացրեց ցեղասպանության կազմակերպիչներին։ Քանի որ դուք նույն ճակատագիրն ունեք, ես կուզեի, որ դու այդ ճակատագրին արժանանայիր, կլինի Գերմանիայում, եվրոպական ինչ-որ երկրում, Հայաստանում թե բան, ու սա բնավ մի ընդունեք, որ սպառնալիք եւ այլն։ Այսինքն, եթե դուք ընդունում եք, որ թուրքերի հետ նույն ճակատագիրն ունեք, պետք է ընդունեք նաեւ այն ճակատագիրը, որ ունեցել են այն թուրքերը, ովքեր որ հանդիպել են Սողոմոն Թելերյանին։
Նենց որ Չէ, դե ամեն դեպքում, բայց դա աբսուրդի ժանրից է իրենց ասացի, իրականության հետ ընդհանրապես կապ չունի ու չգիտես ինչու են իրանք այդպես բան ասում, այսինքն գիտես ինչու են ասում, որովհետև ուզում են զուլվեն թուրքերի հետ, դառնան մի ազգ, երևի իրանք նույն ազգն են։ Ինձ նաև գիտես ինչն է հետաքրքիր, լավ, սիրելի հայրենակիցներ ջան, էլի ցեզ անդրադառնալով, դուք կպատկերացնեիք, որ Հայաստանի Հանրապետությունում կլինեն իշխանություններ, ովքեր որ Էրդողանի գիրքը սրտին կսեղմեն, ովքեր որ իշխանություններ չէ, երկրի ղեկավար։ Հա, լավ, երկրի ղեկավարներ ու իրենց կամակատարներ, падգամավորներ, բարձրաստիճան։ Դե արի ճիշտ է, կպատկերացնեիք անկեղծ երբևէ չմտածել եք, որ sense բան հնարավոր է։ Մենակ Նիկոլն է, չէ, բան արել գիրքը դրե։ Նույնիսկ չի Ալեն Սիմոնյանը դրել է, Ալեն Սիմոնյանը ուրիշ բան է, ասել է մենք նույն ազգն ենք, լավ։ Բայց Ալեն Սիմոնյանը համաձայն է Նիկոլ Փաշինյանի հետ, որ այդ գիրքը դրել է, չէ։ Դե ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանի ցանկացած արածի հետ այդ խմբակը հանցակից են։ Հիմա ինչ հանցագործություն որ կատարել է Նիկոլ Փաշինյանը հայ ազգի նկատմամբ, մեր պետության եւ ինքնիշխանության նկատմամբ դուք հանցակից եք։ Այ դուք իր հետ նույն ճակատագրին պետք է արժանանաք։ Հիմա անցնելով առաջ պարզա որ դու գնացել եք Թուրքիա որպեսզի ստանաք նոր հրահանգներ, Քարոզ Արշավին պարզա կօգնեն, կասեն եկեք մենք նոր հրահանգներ ունենք արդեն Թուրքիայից, ոնց են չէ վերցրեք քաղաքացիական պայմանագիր են ձեռքերը, ասեք կանենքը, այն մյուսները բան, թուրքական բաներից է չէ վերցված իրենց Քարոզ Արշավներից, հիմա նոր Քարոզ Արշավի շրջանակներում էլի թուրքերը տվել են նոր հրահանգներ, նոր հնարավորություններ, նոր գումարներ, ինչու՞ չէ։ Ես չեմ շղթում, որ այս մարդիկ նաև ինչ որ XY գումարով աշխատում են թուրքերի համար, ուզում են Հայաստանի Հանրապետությունը վիլայետ դառնա, իրենք էլ իշխեն այդ վիլայեթում։ Պարզա որ այտենց մոլորյալներ նաև եղացած կլինեն 1915 թվականին ում թուրքերը համոզել են, ասել են այս վիլայեթի վրա դուք կլինեք ղեկավարներ, հարկերը դուք կհավաքեք, սրանք էլ հավատացել են, վերջում կոտորվել են Դերձորի անապատներում գնացել են, վերջում էլ ասել են, վայ գիտեք ինչ կա։ Մենք չենք պատկերացնում։ Հիմա մենք պատկերացնում ենք։ Մենք ունենք փաստերով, թե ինչ է կատարվել 1915 թվականին։ Ունենք վիդեո տարբերակով, ֆոտո տարբերակով, եթե մարդ կա, որ չգիտի կամ չի ականատեսը չի եղել այդ ամեն ինչի, գնացեք Ծիծեռնակաբերդ, քանի չեն ջնջել, չեն մաքրել, քանի այնտեղի պատկերասրահն էլ չեն վերցրել, տեղը հյուրանոց բան սարքել, գնացեք հետևողական եղեք, նայեք ինչի են պատրաստ թուրքերը, որ չլինեն հայերը։ Ու եթե դուք այս ամեն ինչ ուզում եք կրկնվի, մենք չենք ուզում։ Մենք պայքարում ենք, որ այս ամեն ինչը չկրկնվի։ Անկամ եթե այդ ադրբեջանական բենզինը կամ ինչ-որ ապրանքներ Հայաստանի Հանրապետություն ինչ-որ կարիք է տենում, մենք այդ ամեն ինչը 30 տարի վերցրել ենք մեր ռազմավարական դաշնակցից, մեր հարևան մյուս պետություններից, մենք այդ խնդիրը չենք ունեցել, որ մեզ բենզին տան հետո կոտորեն։ Նենց որ այդ ձեր միֆերը, որ վայ Ադրբեջանից 2 կոպեկ էժան է գալի է, 2 կոպեկ էժան, մեկը միտե կեղտոտի գնացեք կերեք, հետո, բա վերջը, բա մեր այսպես կոչված ձեր ասած այդ ինքնիշխանությունը ինչի մասին է, բա հայերի պայքարը ինչի մասին է, որ ցեղասպանությունը ճանաչվի, այս մարդիկ շղթում են, մենք պնդում ենք, որ նման բան է եղել, պատմությունը այդ ոճրագործությունը փաստացի ընդունեն եւ իրանք եւ աշխարհը այդ ամեն ինչը, բա այդքան երկրներ ընդունել են, որ եղել է ցեղասպանություն։ Հիմա դուք ուզում եք ասեք այդ մարդիկ այնքան որ Հավայի ընդունել են մի ցեղասպանություն, որը որ չի եղել, ուղղակի հայերն ու թուրքերը նույն ճակատագիրն են ունեցել։ Լավ լուրջ դուք այս ամեն ինչին սենց եք վերաբերվում։ Չէ, պետքա հանրությունը տեսնի սա ու հունիսի 7-ին չգնա ընդհանրապես։ Հանրությունը պետք է այո գնա հատականը իր տա, իր քվեով։ Ես իհարկե վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը կեղծելու ընտրությունները, բայց այնուամենայնիվ կեղծում ընտրակաշառքներ, թոշակառումների 10,000 թոշակը ընտրակաշառք է որպես այդպեսին, այդ սուբսիդավորումը գյուղացիներին Եվ այլն եւ այլն լիքը չկանից էլի ես Երևան քաղաքի խնդիրներից խոսանք, ավտոբուսներից սկսած, Ավինյանն այն օրը ասում եմ քաղաքապետարանում պետքա սկզբում դիմացի դուռը բացել, հետո ինչ-որ ժամանակ սպասել, դրանից հետո նոր երկրորդ դուռը բացել, այսինքն նայ շոֆերներին հագցնում է ժողովրդի հետ, այդ շոֆերը, այդ վարորդը գնացել է, չէ գնացել է, աշխատում է, իր գործը, այդ ավտոբուս քշելն է, հիմա տոմսա վաճառի, չգիտեմ, այդ Ռուսաստանում նստել ես, չէ, երթուղային տրանսպորտ, այնտեղ բան կան, չէ, ստուգողներ կան, որ ստուգում են, եթե չես վճարել, կանխիկ վճարում ես, քեզ չեք են, չէ, տրամադրում։
Համաձայն եմ, բայց նայ, հիմա վարորդը վերաբերմունք չկա չէ, նայ, քաղաքացիների մասին չեմ խոսում։ Վարորդը 4 հատ գործ է կատարում։ Որը հնարավոր չի ֆիզիկապես։ Հնարավոր չի ֆիզիկապես ու այսինքն վարորդը եթե պետքա վարի, պետքա ուրիշ մեկ այդ գործառույթը անի։ Մի հատ sense բան։ Հիմա չեմ ես առաջարկում ասում, գիտեք, ինչ կա, ասենք նորմալ չի, պետքա չվճարել, բան, պետք է վճարել։ Իրականում պետք է վճարել։ Այդ գումարը ուրիշ խնդիր կա։ Եթե բարեփոխումներ ես անում, ինչ որ մի բանի շուրջ, չէ, տրանսպորտի հետ կապված, նախորդ չես քննարկում այն խոչընդոտները, որ կարան լինեն, թիրախավորված են մասաները։ Իրանք ինչ որ անում են, ոչ մի բան չեն քննարկում, ուղղակի տենց քնից հետո երազում ինչ որ բան են տեսնում, որոշում են։ Արդյոք քննարկել ես քո այդ ոչ ու փուշ թիմի հետ, որ ինչ խնդիրներ կարա առաջանա, եթե վարորդի վրա 4 ֆունկցիա ավելանա։ Դուք էդի չեք քննարկել, որ կարա քաղաքացի լինի չվճարի, քաղաքացի լինի մոռանա, քաղաքացի լինի անկանխիկ մոտը մենակ լինի, այդ մարդը կամ կանխիկ լինի եւ այլն։ Դուք այդ ամեն ինչը չեք քննարկել, որ այդ բարեփոխումը արել եք։ Շոֆերի վրա են, վարորդի վրա են ընկեր դնում, վարորդի վրա դնելը սխալ է, վարորդը պետքա վարի, այդ մարդը 12 ժամից ավել վարում է, ընկեր առավոտը ասենք, չգիտեմ, 7-ից մինչև երեկոյան 11-12-ը այդ ավտոբուսները աշխատում են, այդ մարդիկ պետքա աշխատեն։ Չի կարող այդ մարդը 8 ֆունկցիա անել։ Կիսվի 4 տեղ, որ մի հատ ստուգի վճարեն, նայ կարմիրով չանցնի, գիծ չհատի, ճանապարհատրանսպորտային այդ բոլոր պատահարներից խուսափելու համար ուշադիր քշի, մի հատ էլ այդ ընթացքում նայ տենա մի հատ տարիքով մարդ կամ երիտասարդ չունի ինչ որ մեկը հա ամեն դեպքում իր գործառույթները չի ու այս մեր վարորդներին խայտարակություն, որը Տիգրան Ավինյանի մասին է։ Կամ այսօր նիստի ժամանակ տեսել ես, ասում է պետքա մի քանի քայլ առաջով այդ Աջափնյակի մետրոն էլի։ Մետրո։ Այդ Աջափնյակի մետրոն իր սև թուղթն է։ Խոսում են նայ մետրոյի ժամը 9-ից հետո մետրո նստող մարդիկ երեկոյան 9-ից հետո սպասում են 15 րոպե, 20 րոպե, այդ մետրոները նորմալ չի աշխատում, այդ վագոն։ Բացի ծառում չի գալիս։ Այսինքն դու գնում ես մետրոյում 20 րոպե սպասում ես, որ մետրո գա, դա ժամը 8-ից 9-ից հետո։ Միջև դա էլ, ասենք ծանրաբեռնված է, հերթեր են գոյանում, մարդիկ չեն կարողանում մետրո նստել, սպասում են երկրորդ, երրորդ անգամ մետրոն գա որ նստեն։ Ինչ հայտարարություն է, չէ՞, բայց մարդը հոգնած մինչև ժամը 6-7-ը աշխատել է։ Այ ժամը 5-ից հետո, մինչև ժամը 7-8-ը անհնար է դու նորմալ կարողանաս մետրո նստես, եթե մի 8 հոգի քո վրա չպարկի կամ չգիտեմ, չկախվի քեզանից։ Բայց ի՞նչն են բարեփոխը, որ թանկացրել են։ Ոչ մի բան։ Ի՞նչն են բարեփոխը։ Մետրոյի ի՞նչն են բարեփոխը։ Չգիտեմ։ Երևի այնտեղ նոր գովազդային վահանակներ են դրել։ Չէ, նայ, ես անկեղծ ասում եմ, 50 դրամ էր ժամանակին մետրոն, երբ որ թանկացավ դառավ 100 դրամ, այդ ժամանակ վագոնները բարեկարգվեցին, վերանորոգվեցին։ Հա, ներկվեցին, հա, հիշում եմ։ Վերանորոգվեցին։ Վագոնները դրա համար ինչ որ չափով ավելացավ, բայց դրանից հետո ես չեմ տեսել ինչ որ բան փոխվի։ Ես 2018 թվականից այսքան քանի քաղաքապետը բան է։ Ինչ որ բան չի փոխվել։ Անկախ նրանից այդ Չէ, ես ինչ որ բան հիշում եմ։ Ինչ։ Դռներն են մետրո մտնող, դռները վերանորոգել են։ Այսինքն այդ 50 դրամների հաշվին վերանորոգել են։ Դռները։ Այդ դռները կարային ուղակի դուրս գրեին X գումար քաղաքապետարանի բյուջեից ու դռները փոխել, որտեղ դռները մի անգամ փոխում ես մնում։ Հետո ինքը ասում է այդ վճարելու բոլոր կայարանների։ Հիմա նայ, չէ, մետրոյում աշխատողներ, նայ, այն ժամանակ կային ժետոն ծախողներ, չէ։ Կային, ասենք, մետրոյում սպասարկում իրականացնողներ։ Հիմա այդ մետրոյի անձնակազմի ինչ որ մասը չի աշխատում, կրճատվել է։ Այսինքն այդ փողը ինչ են անում, տեսելին են տալի։ Եթե Խաչատուր Սուքասյանին են, հա, տալի կամ չեն տալի, այդ իրանք տեսելը իրանն է, չէ։ Հա։ Հիմա ինչ են, փող են ուտում։ Դրա համար էլ Տիգրան Ավինյանի հերը Չէ, հիմա նայ, ախպեր, չէ, նայ, անկեղծ ախպեր։ Հիմա կան լիքը դրամապանակներ, չէ, հիմա անունները լավ, տանկի դրամ, easy pay, տակ, չգիտեմ, fast shift, այլ։ Խի հենց տեսել է։ Խի բոլորի մեջ չկա այդ QR տարբերակը, որ դու կարողանաս տոմս գնես։ Աշխատում են։ Չէ, իրանց մարդն է, իրանք են։ Հա։ Անես չեն մնացած իրանց հետ փող կապակցված չի։ Կան փող կապակցված։ Չէ, բայց արդարություն գոյություն ունի։ Հիմա այդ նույնն է, որ Հայաստանում մի բան կլինի։ Հա։ Ասեն էս կամ չէ, այսինքն եթե ուզենաս հեռախոսը համարդ լիցքավորես, հա, մենակ մի մենակ ասենք, չգիտեմ, տեսելով կարողանաս լիցքավորես։
կամ չգիտեմ, աբսուրդից ու սա այն խնդիրն է, որ քաղաքացիները միշտ բախվում են, տելսելի այդ սիթիներում տելսելի գրասենյակներ կա, չէ՞, փոքր ինչ որ մինիատյուրնի, սիթի մտնելուց տենում ես, ասենք 20-30 հոգանոց հերթ է, ու այդ մարդիկ, չէ, նայ, այդ մարդիկ իրենց մանրն են ուզում, այսինքն մեկը 500 դրամ է, չէ, լիցքավոր է, այնտեղ չի կատվը, որ 300 դրամը պետքա հետ տա, այդ 300 դրամի հետևից են գնացել։ Բայց հետո գիտես ոնա, որ բարթացնում են քաղաքացիների կյանքը, ոչ մի կարելի է բոլոր դրամապանակները այսինքն ձեր նպատակը ի՞նչն է, որ քաղաքացին ավելի շատ տանջվի տրանսպորտից օգտվելուց, թե ինչ է, կամ ասում է, երկու շաբաթվա ընթացքում ներողություն, ասում է այնքան գումար է եկել, որ կարանք, չգիտեմ, մեզ թույլ տանք մի բան բարեփոխենք, մետրո սարքենք։ Այդ ցավը տանեմ, բա որ այդ երկու շաբաթում այդքան փող է եկել, բայց այս երկու տարում ինչքան փող է եկել, բայց փողերը ուր է։ Եթե երկու շաբաթում այդքան փող է եկել, որ կարաս մետրո սարքես, ուղակի վճարելով 150 դրամով է, չէ՞ եկել այդ փողը, դու ես ասում։ Համբալսկի, ես չեմ ասում։ Հիմի այդ փողը, որ երկու շաբաթում այդքան եկել է, բայց երկու տարում, մի տարում այդ եկած փողերը բա ուր է։ Չէ, ամեն դեպքում Սևանում տուն է սարքում։ Դե տուն սարքելը դղյակներ, տուն չի, դղյակներ։ Ախր տուն էլ կա, տուն կա 50 քառակուսիա, տուն կա 100 քառակուսիա ու տուն կա մի քանի հեկտար է։ Բայց կարելի է սրանց իշխանությունից հետո ասենք հորը ինչ-որ մատ օպել տալ ու ամբողջ քաղաքում տենց օպել վարի, ասենք վարչական պատիժ, ինքը ասենք, չգիտեմ, 3 ամիս, որպեսզի չհանցկացնի տնային կալանք եւ այլն, բան, 6 ամիս, լավ, 3 իմ կողմից 3 Սևան։ Օպել Զաֆիրա վարի։ Օպել Զաֆիրայով ինքը Yandex-ի ստարտ քշի։ Խի Yandex-ից օգնի մաքրություն անող այդ աշխատակազմին իրիկուն այդ որ ասենք բանի ավտոնետում է աղբահանության հետևից ինքը գնա այն փոքր բաներն էլ ինքը հավաքի ինչ վատ գործախի ինքը պատրաստ չի մեր Երևանի համար մաքրության օգնություն որպես պատրաստ չի բա այդ Երևանը մենակ մերն է իրանցը չի թե այդ գումարներն է Երևանի մենակ իրանցը Երևանը այդ վիճակով մերն է մենք Երևանը սիրում էինք եւ այն ժամանակ եւ հիմա եւ հետո Այ դուք ոչ Երևանն եք սիրում, ոչ երևանցիներին եք սիրում, ոչ ընդհանուր մեր երկիրն եք սիրում։ Դուք մենակ փողն եք սիրում ու ձեր աթոռը, բայց այդ աթոռը մի օր ձեր գլխին կոտրվելու է, այդ փողերն էլ չեք կարողանալու պահեք, որովհետև այն խայտարակությունը, որ դուք բերել եք մեր գլխին, վաղը մյուս օր պետք է պատասխան տաք, այդ պատասխանատվությունից չեք խուսափելու։ Չի լինելու նման բան, որ դուք անպատիժ մնաք։ Ու յուրաքանչյուր հաջորդ իշխանություն Նիկոլ Փաշինյանից հետո, որ չգնաց իրանց հետևից, մենք սկսելու ենք իրենց քննադատել, որովհետև այս մարդիկ մեր եղբայրների արյան գնով վերցրել են գումարներ, մեր հայրենիքի պետության սահմանների գնով վատնում են գումարներ, մեր ճակատագրերի, մեր երեխաների ճակատագրերի գնով իրանց բնակարաններ ու մեքենաներ են վերցնում։ Ու այս ամեն ինչը չպետք է անպատիժ մնա, անկախ նրանից ով կլինի հաջորդ իշխանությունը։ Մենք միայն ուրախ կլինենք, որ հաջորդ իշխանությունը չլինի քաղաքացիական պայմանագիրը, մասնավորապես Նիկոլ Փաշինյան վարչապետով։ Յուրաքանչյուր հայրենասեր, յուրաքանչյուր պայքարող տեսակ պետքա գա այս իշխանություններին հեռացնի ու ունենանք հայրենասեր իշխանություններ։ Ու իրանք անպատիժ չմնան, որտեվ եթե իրանք անպատիժ մնան, չէ՞ դե իրանք ոնց անպատիժ մնան, իրանք պետք է պատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Նիկոլ Փաշինյանից սկսած այն ցուցակը, որ իրանք ներկայացրել են նախընտրական քարոզարշավով, ովքեր որ հպարտանում են այն կրծքանշանով, որ Հայաստանի Հանրապետությունն առանց Արցախի, այս մարդիկ պետք է պատասխանեն։ Հայաստանի քարտեզը կտրտել են Մի հատ էլ ուրախանում են դրանից։ Կտոր են արել։ Հիմա պատկերացնում եք 31 թվականին Աստված մի արածը սրանք մնան, 31 թվականին ավելի փոքր քարտեզ ա լինելու։ Ասել են, բայց սա մենք նոր գտանք, մենք հանձնեցինք Սյունիքը, ունեցանք։ Հա, բայց չորրորդ հանրապետություն։ Սրանց թալանից պետքա խոսալ, որովհետև իրոք թալանում են ու իմ կարծիքով ժողովուրդը տենց անտեղյակ է այս թալանից, տենց նախկիններին են բան ասում, բայց սրանց թալանի չափը, ասենք, չգիտեմ, Արարատ Միրզոյանը դղյակ է կառուցում, բայց մինչև 18 թվականն ասում է գնում էինք ապառիկ փոշեկուլ վերցնենք, չէին տալիս։ Անգամ չեն տվել որ մի հատ էլ։ Հասկանում ես։ Հասկանում եք, սիրելի այ։ Ինչ ավտոներով են իրանք մանգալի ու ասենք ինչ տաներ են կառուցում։ Հիմա կասեք մենակ իրանց եք թիրախավորում, բայց այս մարդիկ 2018 թվականին անգամ չէին կարողանում ավտոերթ կազմակերպեն 3-4 ավտոմեքենաներով Լեննականից գային։ Հիմա իրանք գնում են Գյումրի,
ու պնդում են, որ 1200 մեքենա է մասնակցել, գնացել այդ ավտոերթին։ Բա 1200 մեքենա 2018 թվականին դուք տեսել էիք մոտիկից։ Անկեղծ ելնենք, Չէ, ամեն դեպքում այդ սվիտերա ինչա որ դու հագնում ես, այդ գնի Արարատ Միրզոյան։ Դու անկեղծ դա վաստակել ես։ Չէ, լուրջ ինչ ես արել դու ազգի ու երկրի պետության համար, որ դու էդի ասես դե լավ, այսքան բան եմ արել, մի հատ էլ ինձ թույլ տամ, ասես 1 միլիոն, 2 միլիոն դրամանոց հագուստ։ Ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմում, ստացել են պիջակ, ստացել են, չգիտեմ, բայց հայրենիքը պիջակի փոխես, հա։ Դե ամեն դեպքում նայ մի փոր հացով չնայած այն ավենը փոխում է։ Նայ մարդու արժե համակարգ կա, որ գումարի համար ամեն ինչ կանի, կլինի հայրենիք, կլինի, չգիտեմ, տարածաշրջան, կլինի, չգիտեմ։ Դե Ալեքսանյան Վահագը, ոնց Նիկոլնան հենց էլ էնի, էլի։ Դե իր մասին մենք լիքը խոսել ենք, կարիք չեմ գտնում էլի խոսելու, տենց ինչ որ անտառուսիկն ամեն ինչ ասված է։ Մի խոսքով։ Վաղը չլինի իշխանության, էլի մնալու է անտառուսիկ ինչ որ մի հատ տենց մեկը։ Հա։ Ամեն դեպքում։ Գոնե հետ գցի, մի երկու հատ բան գցի։ Արի սենց որոշենք, էլի, արի մեր այս հաղորդման մեջ վերցնենք տարբեր քաղաքական գործիչների չէ, ԿՊ խմբակից, այդ դավաճաններից վերցնենք մի 3 հոգու, նաև եթերով ցույց կտանք իրենց տները, իրենց ավտոմեքենաները ու ամբողջությամբ չգիտեմ, ասենք օրինական դաշտում էլ ինչ որ անօրինական բան չենք անելու, ցույց ենք տալու թե իրենք ինչեր ունեն։ Կարծում եմ դուք էլ կուզենաք սիրելի հետևորդներ տեսնեք, թե ինչ ունեն ԿՊԱ-ականները 2018 թվականից հետո ինչեր են դիզել, ինչեր են վերցրել, վատնել, մեր հաշվին իրանց համար ստեղծել։ Մենք ցուցադրենք այդ ամեն ինչի, իրանց տները, դղյակները, մեքենաները, այդ շքեղություններն ու ցոփուշով այդ կյանքը, որ իրանք վարում են, բնականաբար օրենքի սահմաններով, որովհետև այդ ամեն ինչ եթե իրանք չեն հայտարարագրել, բայց գոյություն ունի, այդ արդեն օրենքի խախտում է իրենց կողմից։ Իսկ եթե հայտարարագրել են, ուրեմն այդ մարդիկ պետք է նաև ցույց տան որտեղից։ Չէ, այդ հայտարարագրումներն ենք ցույց տալու ու այդ հայտարարագրումները որտեղից իրանց, այսինքն չգիտեմ, եթե Արարատ Միրզոյանը ունի, ասենք, չգիտեմ, դղյակ։ Այդ 2018 թվականից հետո այդ ինչ է ստացել։ Այսինքն ամիսը, չէ, մինիմում պետք է մի $50,000 աշխատավարձ ստանար, որ ունենար այդ ամեն ինչը։ Հա, հիմա օրինակ անցած անգամ էլ նշեցինք, այդ իրանց $400,000, $200,000 տները, ուրեմն այս մարդիկ 200-300 տարեկան են, որովհետև իրանց աշխատավարձները միջինը 1 միլիոն եւ պլյուս մինուս, չէ՞։ Ոնց որ կասեր իրանց Նիկոլը։ Հիմա այդ 1 միլիոնով ո՞նց է $480,000 հավաքե։ Սաղ տնով այդ որտեղ եք աշխատում, գիշերներն էլ եք աշխատում, ինչ եք անում, էլի որ այդքան իշխանությունը տենց բան է։ Հա, այո, տենց բան է իշխանությունը, մենք հասկանում ենք, բայց մեր քաղաքացիներին են, չէ, իրանք խափում, ասում որ իրանց իշխանությունը լավն է, իրանց իշխանությունը պուպուշ է, այն մյուս ընդդիմադիրները պուպուշ չեն, իրանք գալիս են որ պատերազմ լինի։ Պատերազմը բերել եք, զոհերի հաշվին փողերը կերել եք, Արցախը հանձնեք կերել եք, Սյունիքից հատվածներ հանձնեք կերել եք, հիմա Հայաստանի Հանրապետություն ուզում եք հանձնեք ուտեք, մենք էլ ասում ենք բգներիդ կայնի չեք կարանալու ուտեք, չենք թողելու, թույլ չենք տալու։ Հիմա այն քաղաքացիները, ովքեր որ ասում են, վայ, գիտեք ինչ կա, իրանք լավն են եւ այլն եւ այլն։ Իդեպ ասեցի այն քաղաքացիներ, հիշեցի, որ այսօր ինչ որ դպրոցի բացում էր, բռնցքամարտիկը ասում էր, որ 80-90%-ը ձեզ սիրում է։ Սխալվում ես, հարգելիս։ Դու սխալվում ես։ Ու ցավում եմ, որ դու այդքան ժամանակ Հայաստանի դրոշը փորձել ես բարձր պահես հնարավորինս ու այդ Հայաստանի դրոշը գնացել Գերմանիայի դրոշի ներքո։ Լավ, հիմա եկել է Հայաստանում դպրոցա, չէ՞ բացում։ Բա Հայաստանի Հանրապետություն urացողը, ցեղասպանություն urացողը, Արարատ urացողը դու այդ մարդուն Հայլի մտ ասենք, հա, էլի, չես ամաչում, լավ։ Անկեղծ էլի։ Լավ, Աբրահամ ջան, ասենք դու ո՞նց ես։ Ապեր, գիտես ո՞նց։ 90%-ը Նիկոլին չի սիրում։ 90%-ը Նիկոլին ատում է ու հայոյում է։ Ու քեզ էլ են սկսելու տենց վերաբերվել, եթե սենց շարունակես։ Չի կարելի։ Դու ինչ գործ ունես 80-90% մեր հայրենակիցների անունից խոսում ես։ 80-90%-ը դու շփվում ես։ Անկեղծ որտեղ ես շփվում։ Հələ իջի հայատ։ Հələ իջի քայլի փողոցներով Նիկոլ Փաշինյանի նկարած ձեռդ։ Տես ողջ առողջ կհասնես տեղ։ Անկեղծ։
Ասում ենք չանդրադառնանք չի լինում։ Սպորտսմենս գնա քո դպրոցը բացի սպորտով զբաղվի։ Դու ինչ գործ ունես Նիկոլ Փաշինյանին ով է սիրում։ Սիրում են Նիկոլ Փաշինյանին։ Չեն սիրում։ Սխալվում ես։ 90%-ը Նիկոլին են սիրում։ Մեկ էլ Նիկոլն է այտենց քեզ սիրում, հա։ Այսքանով ավարտենք իմ կարծիքով հաղորդումը, այտենց վային շատ ջղայնացավ։ Արտուրինը խորհուրդ կտենք ինչ որ բան ասելուց առաջ գոնե այտենց չգիտեմ իր այտենց հայաթի իր շրջապատի իրեն չգիտեմ իր այդ շփվող մարդկանցից գոնե հարցնի, որովհետև ընկեր դու իրականության ընդհանրապես չես տիրապետում կամ էլ այտենց կոպիտ ասած ворես մտնում, դա լավ բան չի, երկուսն էլ երկու դեպքում էլ Իհարկե, բա Նիկոլից հետո կյանք կա, Սիրելի հայրենակիցներ, մինչև ավարտելը լավ ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, ախր Նիկոլից հետո կյանք կա։ Յուրաքանչյուր իշխանություն ժամանակավոր է, լավը լինի թե վատը լինի, ինչ որ մի պահ իրանք գնում են։ Բա դրանից հետո դուք ո՞նց եք մեր մյուս հայրենակիցների դեմքին նայելու, ո՞նց եք շփվելու, լավ մյուսներին, բա հաջորդ իշխանություններին, որ ուզենաք էլի քսվեք, ո՞նց եք քսվելու այդ վիճակով։ Այդքան քսվելու տեղ ունեք։ Շնորհակալություն, որ մեր հետ էիք, խնդրում ենք էլի կիսվել, տարածել, աջակցել մեզ, փորձեք ձեր հուզող հարցերը էլի ուժի մեջը գրեք, փորձենք անդրադառնանք եւ եթե կան մեր քաղաքացիների մեջ ովքեր որ ունեն ֆոտոներ, վիդեոներ այն դղյակներից, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներին է պատկանում, դուք էլ օգնեք այդ հարցում կամ գրեք հասցեներ մենք գնանք ստուգենք, որպեսզի կարողանանք մեր մյուս քաղաքացիներին իրազեկենք ճիշտը, ճշմարտությունը ու պահանջենք, որպեսզի իրենք ցույց տան, թե դա իրենց որտեղից այդ միլիոններն ու դղյակները։ Շնորհակալություն, որ մեր հետ էիք, կհանդիպենք։